Մերշերջյանի բնակչության հիմնական զբաղմունքը լինելով գյուղատնտեսությունը, մասնավորապես անասնապահությունը, այսօր մենք փորձեցինք բարձել, թե շուկայում ինչ արժեք ունի գյուղաց վարդադրած միսը։ Մսիկինս ներկայիս դրությամբ շուկայում ընդհանրապես էժանացել է, մոտավորապես 2-4 տարիով էժանացել է, որովհետև մենք գյուղացի մարդ ենք, ապրում ենք, պահում ենք խոզ, կլինի, որ շատ չենք պահում, երկու ադիճակատ ենք պահում, մեկը տնական ենք մորթում մեր ուտելու համար, մյուսները ասենք հնարավորին չափ վաճառում ենք, հիմա սալը վրայից հանած 10-ով կընդունեն բազարները, շուկաները, բայց առաջ կարող է 11-ով, 12-ով էլ տայր, եթե երևի իմ կարզիկով, խոզի շատ միս դինելու պատճառն է, առաջնահերթ, և երկրորդն էլ, ես Ռուսաստանից էլ տեղյակ եմ, որ խոզերը շատ մարդիկ, երևի ֆերմերները բազմացնում են վիտամինների շնորհիվ, որը երևի ոչ որակով է, շատ են, արդադրանքը շատ է, դրա համար էլ խոզի մսի կինը ընկել է համեմատ մեր մաքուր մսի, տնական մսի, խոզի մսի պազի հանդեպ։ Այդ դա է, ուրիշ երևի ոչինչ իմ կարծիքով, թե չէ ոչ մի կերպ ուրիշ ճիշտ է, ուրիշ ապրանքներն է, թանգացել են, բայց միս ինչի էժանացավ գյուղատնտեսականի ապրանքը, այդ տարբերակն է, որովհետև տավարի միսը իմ կարծիքով էլի նույն կինը պահպանվել է, բայց խոզին է անգել, իր արժեքը գցել է, այդ է, ուրիշ տեսակետ չկա։ Պարզվում է, մսի գինը շուկայում վերջին մեկ ամսվա ընթացքում էժանացել է, ինչն էլ վնաս է հասցնում գյուղատնտեսությանը, և դրա հիմնական պատճառն այն է, որ առաջարկը շուկայում ավելին է, քան պահանջարկը։ Ես չեմ կնասը, ես ինձ որդև չեմ հետաքարկվ, ես ինձ մորդել եմ տենական։ Երեկ է 12-ս, 14-ս այդպես ծախել եմ, նայաս տենչ կեն։ Հոսեմնի աշիկ ինք ուշտ է դերազ միս կծախել, իսպան բանվել է տեսը, ինչ կեն ամսը։ Հեշ մե բապը չի ամսը, տեր չեղա, տիրություն չեղա, սիո, ես այդ կանը բանքսը, սանեմի թուրկը կայի, մեկելով կուրկայի, մեսին գենին այն էլ պատճառը, շատ միս ունենալն է, ժողովրդն է չի կինա, իրենց ապրանքը վաճառը, ինձ է, վերացին գուկա, ինչ խորուն գին ուզենա, այդ մանքս է, ես ոնք է վինուս ձենի տանի, այդ պատճառով է մեզ ինգեները ենգել է, մեր դրենքը մեզիքս են, էժան չի ստա, էժան կարն եմ, որ էժան տա, այդ է պատճառը։ Ինչպես նշեցին, մսավաճառները էժանանալն ունի ևս մեկ պատճառ, որ յուրաքանչյուր պատահական գյուղացի քաղաքի փողոցներում միս է վաճառում, որն էլ մարդու առողջության և հիգենայի համար կարող է վնասակար լինել։ Դե մասերուն գան ունենելու պատճառը այն է, որ ամեն մարդ ինչ ղկայնա բերե ծախեգը, ինձ իգի թավա դետիկ սեխալ է, առաջի հերթին այն որ համարը շոշին վերա ծախել է, դե միս է, ինչ կուզե էլի, թոշի է, բանե կեմնիկը, խանդուներ են լավ է, լարիմ թանկ տաս առնես, լարիմ գիտես որ նորմալ բան կառնես, պաշտպանված միսին, հիգենայիկ միսեն, ուզած միսը կարաս առնես, ինչ է երթաս, ինչ որ մեկ իմ քովեն փողոցային մեսերն առնես, դե միսը հա էժնցել է, այն պատճառը որ շատ է, ծախողներինը շատ է, լավ է իրանք բերեն հազնեն, ասենք մեր լարեմ քիչ առնեն, մի անգամից փող առնեն, հաստատ կեսը ծախվի, կեսը չծախվի, կեսը գնա վար ենգնի կամ չենգնի, չի դեմ դոնք ինչ, բայց դե իմ կարծիքովս խանդեն առնելը շատ ճիշտ է, ամենաճիշտը կոշկեն եմ, որ ասենք խանդներ են առնեն, հիգենայից պաշտպանված միս առնեն, նորմալ միս օգտագործեն, թե չէ, չգիտեմ ինչ ասեմ, թե չէ սախալ է փողոցից միս վերցնելը։ Ամեն դեպքում, շուկայական տնտեսություն ունեցող երկրներում, ինչպիսին է Վրաստանը, ապրանքի գինը որոշվում է շուկայում, ելնելով առաջարկից և պահանջարկից, և անհրաժեշտ է պահել շուկայական հավասարակշռությունը, յուղացու արտադրանքի գինը բարձր պահելու համար։